Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստակայանի լուրերու հերտական թողարկումը։ Փարի Օֆ։ Այսօրվան մեր լրահոսը։ Արևմտյան Հայաստան։ Ալեքսանդրետ։ Ձերցորի ճանապարհի շրջափագում նանորինական է։ Ֆրանսայի նախին վարչապետը գոչ կուղե վերադարձնել հայ քերիներա։ Արցախը հավերժ পিডի մնա հայական։ Հայ Ժողովուրդի Միահամուր Գամքին եւ Չանկին միոչոցով։ Արդակ Մեկլան։ Փլատակներեն դուրս բերված է 3 դուժաց եւ 20 զոհի մարմին։ Հայերգարարներն ամփոփեցին իրենց աշխատանքը Արեմտյան Հայաստանի եւ Սուրյոմեշ։ Արեմտյան Հայաստանի գրտօջախները, Բերբերյան վարժարանը։ Այսօր Արեմտյան Հայաստանի նշանավոր զավակ Միսակ Մանուշյանի հիշադակի օրն է։ Անվանի Բոլսահայ Լուսանգարիչ լրակրող Արագյուլերի մասին ֆիլմ পিডի նկարահանվեց։ Արևմտյան Հայաստանի Ալեքսանդրեթ քաղաքը իր քայլության ընթացքում ցերքե-ցերկ անցնելով դարբեր անուններ է ստացած է, որոնք են Ալեքսանդրեթ, Ալեքսանդրիա, Իսկենդերուն, Գադիսոն եւ Այլն։ Ներգայից բռնազավթված Արևմտյան Հայաստանի մեջ կգրե Իսկենդերուն անունը։ Քաղաքը հիմնադրված է նախ կան Քրիստոս 4-րդ Թարուն Ալեքսանդր Մակեդոնացիի գողմե իբադիվ բարսիկներուն թեմ դարված հաղթանակին։ 1907 թվականին Ալեքսանդրեդ քրավվեցավ Խաչագիրներու գողմը, իսկ aynու հետև այն մտավ Գիլիկիո հայկական թակավորության գազմ։ Ըստ արաբ պատմիչ Մարկիզի, Ալեքսանդրեդ Yerevan-ի Գիլիկիո արաչին քաղաքը։ 17-րդ տարին Ալեքսանդրեդ արտեն անցած է թրկական դիրաբեդության церքը։ Քաղաքը գտնվեր Հարմար Ձովախորշի ափին, անոր համարալ քաղաքին թերը որպես նավահանգիս ժամանակի ընթացքին գաճի։ Մինչև 1915 թվականի մեծ եղեռնի դարիները հայերը գզփաղեին արհեստներով այկե կորձությամբ եւ բարձի բանությամբ։ Խաղակին մոդագայքը Գաննաֆտի باشարներ։ Խաղակն ուներ եվրոպական ոճով գարուցված դուներ։ Ալեքսանդրեդի մեջ կգտնվեին 40 մանգունք եւ Սուրբ Խաչ հայկական եղեգեցիները։ Խաղակին մեջ կար 4 հայկական վարժարան։ Ալեքսանդրե Թիշըջակայքը գային հայապնակ քյուղեր, որոնց ողջ հայությունը թուրքերու գողմե զանգվածաբար ոչնչացվեցավ 1915-ին 20 թվականներուն։ 2023 թվականի փետրվարի 6-ին դեղի ունեցած աղեդալի երբաշարժին արթյունքով հսկայական վնասներ գրեց նաև Ալեքսանդրեդ քաղաքը, բազմատիվ մարդիկ զոհվեցան այդ թвин հայազգի բնակիչներ։ Ֆրանսիայ նախին վարչապետ Հավր Խաղակի քաղաքաբեդ Էդուարդ Ֆիլիպ Ադրբեջանի գողմե փերծորի ջանաբարի շրջ çapագումը գ համար է անօրինական, իսկ Ադրբեջանի գողմե Հայաստանի դարածքերեն բռնազավտելու փաստին արտիվ գշեշտ է, որ Հայաստանի դարածքային ամբողջականությունը սագարգելի չէ եւ պետք է պաշտպանվի։ Էդուարդ Ֆիլիպ նաեւ գշեշտ է, որ Ադրբեջանի մեջ ոչ մինչև օրս բահվող հայ ռազմակերիները պետք է վերադարձվին հայրենիք։ Ան մասնավորապես նշած է Արտեն 70 օր է ավելի շարունակվող շրջափակում նանորինական է։ Ադրբեջան առանց պատճարի մարդասիրական ճկնաժամ կստեղծի, իսկ Ռուսիա ոչինչ կցերնարգե խնդիրը լուծելու համար։ Հայաստանի դարացկային ամփոփչականությունը սագարգելի չէ եւ պետք է ճաշտպամ։ Բավական երկար ժամանակ եվրոպական միությունը շատ հերույեր։ Ես հիմա հանկիստեմ, որ Հայաստանի մեջ կդեղագայվի ยุโรպական միության արակելությունը, որ գրնաթրական թեր ունենալ խաղաղ բնակչությունը հանկարծացնելու համար։ Բոլոր ռազմակերիները պետք է վերաթարցվին հայրենիք, իսկ անհետ կորսված անձերը ճագադակիրը պետք է բարձվի։ Անհրաժեշտ է նաև լիարժեք օրենք բահբանել եւ ճշտանել դարաձաշրջանի աշխատային ժարակությունը։ Տեր շատ գادرելիքներ կան խթանելու ֆրանսահայկական հարաբերություններն ու համակորձակցությունը։ Արևմտյան Հայաստանը դրական կանհատի ֆրանսայի ի նախին վարչապետ Հովեր Խաղակի խաղաղապետ Էդուարդ Ֆիլիպի հայդարարությունը միևնույն ժամանակ հիշեցնելով որ ֆրանսիանույնպես Մինսկի խումբի համանախակահ երգիր է եւ այդ Արումով غان որոշ բարդավորություններ որոնք պետք է գադարվին արևմտյան հայաստանի հայության իրավունքներու պաշտանության ձիրին մեջ Արցախի Հանրապետության pédagogn նախարարի խորհրդական Արդակ Բեգլարյան իր Facebook-յան էջին գրած Կանադայական մեր ժողովուրդը վերջնական օրենք չի հասած Արցախյան շարժման հիմնական նպատակներուն, շարժումն ու պայքարը շարունակական են, եւ այդ նպատակներու հարցին մեջ որևէ նահանջ չի գրնար ըլալ։ Արցախը հավերժ পিডի մնա հայկական, հայ ժողովրդի միահամուր գամքին եւ չանկին միոչոցով, իսկ Արցախցին ցեփական հողին վրա երբեք পিডի չգկի օդար լուզիդակ։ Ամրություն ուսեպագան ուժերու եւ աբակայի նկատմամբ հավատ կմախտեմ հատկապես շրջապակման ներկո գտնվող իմ հայրենագիցներուս։ Արեմտյան Հայաստանը գշարունագե բայคารը Հայաստան Պետության 1 մասին Արցախի իրավունքներու ապաստանության ոլորտին մեջ։ Իհեացնենք, որ Արեմտյան Հայաստանի գոհմեի եվրոպագան դադարանի մեջ غان նախացեր նված թադեր ընդդեմ Ադրբեջանի, քանի մը կարևոր գետերով, որոնցմե մեկնալ փնիկ հայերու իրավունքներու վերագանքնումն է Արցախի հողին վրա։ Ջեքնաժամային ղարավարման աշկային գետրոնի հերթափոխի բետ Փրգարար Զարայուցյան փոխքնթաբետ Գարիկ Աղրամանյան ամփոփ ներկայացուցած է Արևմտյան Հայաստանի եւ Սուրյո Աղեդի քոդին մեջ կատարված աշխատանքը։ Գարիկ Աղրամանյան այսպես ներկայացուցած է փրգարարներու աշխատանքը։ Հայ փրգարարները աջակայման Գայան Զավալեցին Արևմտյան Հայաստանի Ադրիաման խաղਾਕին եւ Սուրյո Հալեբ խաղਾਕին մեջ։ Աղեդի կոդին մեջ շուրջ 1 շապատ տևած вориնողաֆրգարարական գործողություններով արտүнկով միջազգային вориագավորում ունեցող հայկական вориնողաֆրգարարական խումբերը համակորձակցելով դեղի եւ միջազգային այլ խումբերու հետ արեմդյան Հայաստանի մեջ աղեդի կոդի փլադակներեն ծուրջ վերածեն 3 դուժաց։ Լայնազավալ вориնողական խումբերով աշխատանքներու արտүнկով երկու երկիրներու մեջ փլադակներեն ծուրջ վերածեն զոհերու 20 մարմիններ։ Հալեբի մեջ հայփր գարարները ヴォронոգա փր գարարական աշխատանքներուն զուգահեռ դեղի հայ համայնքին համար գազམ་գերված եւ իրագαναցուցած է ուսուցողական դաս, ինչպես կորձել երկրաշարժի բարակային խորախիրով։ Արեմտյան Հայաստանը իր երախտիքի խոսքը ղարտահայտե այս արիթով, նշելով, որ շատ կարևոր արակելությամբ հայերը գտնուվեին այնտեղ, քանզի հայերու թեմ իրագործված ցեղասպանութենեն յետ բազմատիվ հայեր ստիպված եղած են քաղտել դեպի Սուրիա եւ բնագություն հաստատել այնտեղ։ Այս ոչ միայն մարդասիրական մեծ օկնություն էր, այլև արեմտյան Հայաստանի զավակներու հանդեպ ցուցաբերված աջակցություն։ Բերբերյան վարժարանը հիմնադրված է 1876 թվականին Գոստանդնու Բոլսոկադոկյ թագամասին մեջ Ռեթեոս Բերբերյանի ճանկերով։ Շրջանավարտներն իրავուն կստանային ուսումը շարունակելու Եվրոպայի երկիրներու համալսարաններուն մեջ։ Ունեցած նախապadrastական, նախագրթական ուսումնարանական բաժիններ, ցերեկային եւ քիշերօթիկ Բարձր դասարանների ուսուցման մեջ կադարված է շերտավորում, ըստ մասնակիցածումներու՝ քիտական, քրական, արևդրական, մանկավարժական։ Ուսուցումը տրված է հայերեն, ֆրանսերեն, անգլերեն, արաբերեն լեզուներով։ Ամփոփ տասընթացն ավարտողը կստանար դբրության կամ քիտության բսակավորի աստիճան։ Վարժարանը առաջին համաշխարհային բադերազմի դարիներուն փակված է, բադերազմեն իդք վերապացված նախագահտարանի եւ լիցեեական բաժիններով։ Ոնեցած ըգիրակնորյա դասընթաց օդար բարժարանների մեջ ուսումը ստացող հայ ուսանողներուն համար։ 1924 թվականին փոխադրվա ձե եգիպտոս եւ կորձած նույն զրակիրով։ Ձված է մոտ 450 շրջանավարտ, որոնց թվին Ռուբեն Սևակ, Շահան Շահնուր, Վահան Թեքեյան, Հովհաննես Հինդլյան եւ քիտության ու մշակույթի այլ կորձիչներ։ Փակվա ձե 1934 թվականին նյութական միջոցներ չունենալուն պատճառով։ Միսակ Մանուշյան ծնած է Արեմդյան Հայաստանի Խարբերդ նահանգի Սամոսադ քաղաքը։ 1915 թվականին հայերու թեմ իրակորձված ցեղասպանության ժամանակ զրկված է ծնողները։ Եղբոր հետ հայտնված է Սուրիա։ 1925 թվականին դեղափոխված է Ֆրանսիա, ըստիպը Մարսել 1935 թվականն եղած է Հայ օկնության կոմիտեի, իսկ 1937 թվականն Հայ օկնության կոմիտեի գետրոնական բարչության ান্তամ։ Անոր փանաստեզությունները դբակրված են Սպիրկահայ մամուլի Էջերուն 1930-ականներու սկիզբներեն։ Եղած է ֆրանսական <ղայ> թիմատրության շարժման Մարդիկ, հեղինակած է բազմաթիվ հայրենասիրական խաղակական եւ քնարական փանաստեզություններ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի առաջին ամիսներուն, երբ Գերմանիան նվաճա ձեր եվրոպական շարքը մերգիրներ, Շադերու հետ նույնպես ցերպակալված եւ ներդված է համագետրոնացման ջամփար։ 3 ամիս անց փախած է ջամփարեն, վերադարձած Փարիզ եւ գնոջ Մելինե Մանուշյանի հետ աշխուժ ղերբով մասնակցած Գերմանական զավտիչներու դեմ ֆրանսացի հայրենասերներու մղած պայքարին։ 1943 թվականին նշանակված է Փարիզի եւ անոր շրջակայքի ազատ հրացիկներու եւ բարձիզանական ճոկատներու հրամանատար եւ մատնուճիամբ ծերփակալված է իսկ 3 ամիս անց իր խումբի 21 անդամներուն հետ միասին մահապատիժի ենթարկված Փարիզի Սյուրեն Արվարցանի Ֆորտ Մոն Վալերիենի ամրոցին մեջ Մանուշյանի անունով փողոցներ, դբրոցներ, բուրակներ գոճված են Փարիզի, Մարսելի եւ Ֆրանսայի այլ քաղաքներու մեջ, գանկնեցված են հուշարձաններ։ Արժանացած է Ֆրանսայի ազգային հերոսի գոճման, հետ մահու բարգեւադրված է Ֆրանսայի បատվո լեգիոն շքանշանով։ 2009 թվականին Մանուշյանի եւ Անոր Մարդագան ինժեներուն մասին Ֆրանսահայ թեմատրիչ Ռոբեր գեդիկյան նկարահանած է Ոճրախորձության փանակ ֆիլմը։ Բոլսահայ աշխարհի արճակ լուսանգարիչ արագյյլերի մասին Գենսակրագան ֆիլմի դինղարանվի Ֆիլմի ֆեմատրիչներն են աստղությամբ հայ Արեն Փերդեջի եւ Թուրք Էլա Ալամայանաչ Վերջինները 2015 թվականին կողխavorած էին հայերու ցեղասպանությունը որբես դեղահանություն ներգայացնող թրկական արդատության առաջին լիամետրաժ ֆիլմի գորուսյալ թրչուններու ֆեմատրական աշխատանքը Դագավին հայտնի չէ թե օ բիդի մարմնavorե գյյլերի ղերբարա Ara Güler ծնած է 1928 թվականի օգոստոսի 16-ին Գոստանդու-Բոլսո Բեյօղլու թաղամասին մեջ։ Ան հայտնի է Իստամբուլի աճկ, Իստամբուլի լուսանգարիչ, ագենթարտի Վորսորտ, հարուրամյագի լավակույն լուսանգարիչ, Անքերազանցելի լուսանգարիչ Պատմապան Բադվանուններ։ Գյուլեր Իրկորդունի ընթացքին լուսանգարազը այնպիսի հեղինակավոր անձեր, ինչպիսի Ken Winston Churchill, Maria Callas, Salvador Dalí, Pablo Picasso, Indira Gandhi եւ այլք։ Կոստանտու Բոլսոմեջ գտնվող անոր հայրագան դունը վերածված է դուն թանկարանի, իսկ առաջին հարգը գտնվող արասրջարանը նշանավոր արվեստագետներու հավաքադեղի է։ Ara Güler Mahacazadze 2018 թվականի Հոկդեմպերի 17-ին եւ հուղարգավորված է Գոստանտու Բոլսո Շիշլի թագամասը կդտնվող հայկական կերեզմանադան մեջ։ Աջամ Մյասին ու ընտրենք հայ ժողովրդական դելեյաման երկի մեղեցին Հովհաննես Ղազարյանի գադարմամփ։ Ասկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ո՞նց նոր հանդիպում մնացեք բարիա։